Շուշիում անցկացվող մեդիա ֆորումի ժամանակ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ Դոնալդ Թրամփն ու նրա վարչակազմը էական դեր են խաղացել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման գործով։ Մոսկվայից Երևան ուղիղ ավտոբուսային ծառայությունները պաշտոնապես մեկնարկել են, հայտնել է Մոսկվայի փոխքաղաքապետ Մաքսիմ Լիքսուտովը։ Ուղևորափոխադրումները կիրականացվեն շաբաթը մեկ անգամ 5 շաբթի օրերին։ Եվրամիությունը դեռևս վերջնական համաձայնության չի եկել Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 21-րդ փաթեթի շուրջ, սակայն Եվրամիության արտաքին քաղաքականության պատասխանատու Կայա Կալասը հայտարարել է, որ նախատեսվում է ցուցակներում ներառել եւս 250 ֆիզիկական եւ իրավաբանական անձանց։ ԱՄՆ զինված ուժերը հարվածել են Հորմուզի նեղուցում գտնվող իրանական թիրախներին, հայտնել է Axios-ի լրագրողը հղում անելով անանուն ամերիկացի պաշտոնյայի։ Իսրայելում խորհրդարանական ընտրությունները կանցկացվեն հոկտեմբերի 27-ին, իսկ Քնեսետը կլուծարվի հուլիսի 17-ին, այս մասին հայտնում է իսրայելական Ինետ լրատվական պորտալը։ Նորվեգացի արձակվող Էրլինգ Հալանդի աննախադեպ հաջողությունները 2026 թվականի ֆուտբոլի աշխարհի առաջնությունում Պերուում իսկական հալանդամանիա են առաջացրել։ Նշվում է, որ նորածիններին զանգվածաբար անվանակոչում են նրա ապատվին։